Երեկ տեղի էր ունենում Փարաքարի համայնքապետ Վոլոդյա Գրիգորյանի հոգեհանգիստը։ Հազարավոր մարդիկ էին այստեղ եկել։ Կին, տղամարդ, մեծ թե փոքր, բոլորը լաց էին լինում։ Նրանք ափսոսում էին երիտասարդ բարի մարդու կյանքից հեռանալը։ Ներկաներից շատերը հրաժարվում էին խոսել տեսախցիկների առջև։ Նրանցից մեկը միայն խոստովանեց, որ Վոլոդյա Գրիգորյանը մյուս ամիս, ընդամենը օրեր անց, հոկտեմբեր ամսին, նախատեսում էր ամուսնացնել դստերը։ Երազանքները հօդս ցնդեցին։ Հավելենք նաև, որ երեկ Վոլոդյա Գրիգորյանի հոգեհանգստին եկել էին ՆԳՆ նախարարը Արփինե Սարգսյանը, ինչպես նաև ոստիկանապետն ու ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաներ։ Արդեն երկու օր է ողջ համացանցը քննարկում է Փարաքար համայնքի ղեկավար Վոլոդյա Գրիգորյանի սպանության սարսափելի դեպքն ու սպանության կադրերը, որոնք տարածվել են համացանցով մեկ։ Կադրերում պարզ երևում է, որ քիլլերը վարձված է, ով եկել է կոնկրետ սպանելու Վոլոդյա Գրիգորյանին։ Սակայն նա կրակում է նաև Վոլոդյա Գրիգորյանի հետ գտնվող երկու անձանց, նրանցից մեկը գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում, դե իսկ մյուսը տեղում մահացել է։ Արդեն երկու օր է տարբեր վարկածներ են հնչում, թե ով կարող էր նման քայլ կատարել սիրված համայնքապետի հանդեպ։ Մարդիկ նշում են, որ Վոլոդյա Գրիգորյանը սիրված էր, նա պատրաստ էր մշտապես աջակցություն ցուցաբերել այն մարդկանց, ովքեր դիմում էին իրեն և ովքեր ունեին իր աջակցության կարիքը։ Երեկ իր տանը հավաքվածները, բակում գտնվողները միաբերան ասում էին՝ նա բարի, կամեցող և սիրված անձ էր։ Վոլոդյա Գրիգորյանի ընտանիքի անդամները հրաժարվել են խոսել տեսախցիկների առջև։ Հայրն արտասվում էր, նշելով, որ չի պատկերացնում, թե ով կարող էր անել իր որդու հանդեպ նման քայլ, երբ իր որդին որևէ մեկին որևէ վատություն չի արել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադառնալով տվյալ դեպքին գրառում էր կատարել Facebook-ում։ Խստորեն դատապարտում եմ Փարաքար խոշորացված համայնքի Մերձավան բնակավայրում տեղի ունեցած լկտի զինված հարձակումը, որի հետևանքով սպանվել է համայնքի ղեկավար Վոլոդյա Գրիգորյանը և նրա ընկերը։ Եվս մեկ վիրավորված անձ գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Ցավակցում եմ սպանվածների հարազատներին և Փարաքարի սիրելի ժողովրդին, վիրավորում ստացած անձին մաղթում եմ շուտափույթ ապաքինում։ ՀՀ իրավապահները պարտավոր են շուտափույթ բացահայտել հանցագործության մեջ ներգրավված բոլոր անձանց, նաև մանրամասն վերլուծության պետք է ենթարկվի հարցը, թե կանխարգելիչ ինչպիսի գործողություններ պետք է կատարվեին Փարաքարում բռնությունների շարք թույլ չտալու համար, ովքեր պիտի կատարեին այդ գործողությունները և ինչու չեն կատարել։ Այս վերլուծությունից կարվեն անհրաժեշտ հետևություններ։ Սեփական տան բակում Փարաքար խոշորացված համայնքի ղեկավար Վոլոդյա Գրիգորյանի և նրա ոստիկան ընկերոջ սպանությունը իսկապես ծանր մարդկային կորուստներ են։ Մեր երկրում ցավոք նոր թափ է ստանում բռնությամբ հարցեր լուծելու արատավոր երևույթը։ Հաշվի առնելով հրապարակումները այդ համայնքում տեղի ունեցող արատավոր զարգացումների վերաբերյալ, իրավապահ մարմինները պարտավոր էին դրանք պահել ամենօրյա ուշադրության կենտրոնում այսպիսի ողբերգական վերջաբանը կանխելու համար։ Սա իշխանության պատասխանատվությունն է։ Առավել վտանգավոր է, որ դեպքը տեղի է ունեցել Վոլոդյա Գրիգորյանի տան մոտ ու գիշերը, երբ ենթադրվում է, որ տանն են լինելու բոլորը, այդ թվում երեխաները։ Քրեական հետապնդման մարմինները պարտավոր են ապահովել բազմակողմանի ու օբյեկտիվ, բայց հանրության համար հաշվետու քննություն և հնարավոր առավելագույն հանրային թափանցիկություն։ Սա հատկապես կարևոր է հաշվի առնելով նախորդ դեպքերը, երբ չի ապահովվել պատշաճ հանրային թափանցիկություն ու անգամ իշխանության հովանավորությամբ հանրությունից թաքցվել են քրեական վարույթի, այդ թվում բռնությամբ ուղեկցվող հանցանքների քննության ընթացքն ու արդյունքները։ Նման ցանկացած դրսևորում նշանակելու է, որ դա իշխանությունը հատուկ է անում։ Հանրային հաշվետվությունը հատկապես անհրաժեշտ է հաշվի առնելով այն, որ տեղական ընտրություններում իշխանության նկատմամբ հաղթանակ տարած Վոլոդյա Գրիգորյանը իշխանության մաս չէր կազմում և պատշաճ հանրային հաշվետվողականության բացակայությունը կընկալվի որպես իշխանության մեջ չգտնվող մարդկանց ու առավել ևս հանրային գործիչների անպատիժ թիրախավորում։ Ցավակցում եմ սպանության զոհը դարձած երկու անձանց ընտանիքի անդամներին ու հարազատներին, շուտափույթ ապաքինում եմ մաղթում դեպքի ժամանակ վիրավորում ստացած երրորդ անձին։ Հետևյալ հրապարակումն է կատարել Արման Թաթոյանը։ Նշենք նաև, որ երեկ տվյալ դեպքի վերաբերյալ հրապարակումներով էին հանդես եկել հայկական շոու-բիզնեսից մի շարք ներկայացուցիչներ։ Դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը հետևյալն է գրել. «Պապանձված եմ, անդադար այս լուրի մասին ինֆոների մեջ եմ, չգիտեմ ու չեմ էլ ցանկանում պատկերացնել։ Ցավում եմ այս իրականության պատկերից»։ Դերասանուհի Անայիս Սարդարյանը, ով մշտապես ակտիվ է և խոսում է երկրում տեղի ունեցող այս կամ այն իրադարձության մասին, դերասանուհին հանդես է եկել տեսաուղերձով։ Ինչով ուզում եմ զբաղվեմ, անընդհատ գալիս է Վոլոդյա Գրիգորյանի ասենց նկարը աչքիս առաջ ու անընդհատ հիշում եմ, որ այդ մարդը 4 երեխա ունի, անընդհատ հիշում եմ, որ մենք ապրում ենք մի երկրում, որտեղ ոչ մեկս չգիտի ընդհանրապես տուն կհասնի այսօր թե չէ, ու մտնում ես, կարդում ես իրանց գրածները, մի հատ լսեք էլ, ասում է, այս երկրում չի կարա մեկը դաժե ծեծ ուտի քաղաքական, չգիտեմ ինչ համար լուրջ, բա քաղաքական հետապնդման համար չի հիմա նստած Սամվել Կարապետյանը, բա քաղաքական հետապնդման համար չի հիմա երկու սրբազան ԱԱԾ-ում։ Շուրջ, լավ, ուզում եմ հասկանամ, որ դուք մի բան ասում եք, որ քաղաքական հետապնդում գոյություն չունի, ձեզ թվում է մենք ինչ ենք, դեբիլ ենք, կույր ենք, չենք տեսնում, չենք լսում։ Ու իրականում նկատել եք, այս ամեն դեպքերը նոր Չախյան Արտուրի մոտ էլ դա կարդացի, այս բոլոր ամեն ինչը կատարվում միշտ ընդդիմադիրների հետ, չգիտես ինչի, ես իհարկե ոչ մի ամենայն անկեղծությամբ, դուք գիտեք իմ մարդասեր լինելը, հումանիստ լինելը, իմ մոտ դա առաջնահերթություն է, ես միշտ ասել եմ, որ սրանք վաղը չլինեն իշխանության ու իրանց մեկը ուզենա քասու տակ տա, ես չեմ թողնելու, անձնապես այսպես կանգնել եմ իմ մարմնով պահեմ, որովհետև ես հումանիստ եմ, ես չեմ ուզում ոչ մի մարդու վնաս տրվի, բայց ուզում եմ օրենքով բոլորը պատժվեն, բայց ինչի՞ ամեն ինչ կատարում ընդդիմադիրների հետ, ինչի՞ բոլոր լուսաձայնայինները շպրտում են ընդդիմադիրների վրա, ցուցարարներին, չգիտեմ, գտնում են կամրջի տակ ընկած։ Նշենք նաև, որ Փարաքար համայնքի ղեկավար Վոլոդյա Գրիգորյանի հոգեհանգստի արարողությունը տեղի կունենա սեպտեմբերի 25-ին ժամը 17:00-ից Փարաքարի մշակույթի և երիտասարդության պալատում՝ Նաիրի 40 հասցեում, Երևանից դեպի օդանավակայանի խաչմերուկից աջ։ Հուղարկավորությունը տեղի կունենա սեպտեմբերի 26-ին ժամը 12:00-ին նույն վայրից։